Հետևորդներ ջան, ողջույններս։ Ուրեմն օրավարձով մեշալկա ենք տրամադրում, 5000 դրամ է օրեկան, մեր աղբոր հեռախոսամարը ստե, ստե պերֆորատորներ ունենք, օրը 3000-ից մատչելի են, որ 10000 դրամով են տալի, բայց մենք 5000-ով կտանք։ Ցեմենտ ունենք 3000 դրամ է, բարձր որակի, ավազ ունենք 250 դրամ, հլնայկում մոտ եմ եկել։ Բարև ձեզ։ Յա, այս ախպեր դու էլ ես ուզում, հա, ցեմենտ ավազի գործ անես։ Բրատ, քեզնից էյան ոչ մեկ չկա, ես չեմ կարա, ախպեր ես։ Լավ եղեք, ձեր ցավը տանեմ։ Այսինքն Իլյամի հետևորդներին ջերմ-ջերմ բարևներ, կարաք զանգեք, ձեր ցավը տանեմ։ 5000 դրամով 250 լիտր մեշալկենա, 3000 դրամով մալատոկնա, ձեր ցավը տանեմ։ Էս էլ պիկն է, երկու պիկ ենք հետը։ Իշ լավ բան անում ախպեր։ Էս հնտիր ավազը 250 դրամ Ոնց չպտցնես, ախպեր։ Հələ արի գնանք տենանք էլ ինչ էր կա ցույց տանք։ Տանեմ բազատի շեբեն ցույց տամ ախպորս։ Արի մեռնեմ, հələ նայ տրակում է, արդեն տրակում է ինքը։ Հա, այսինքն ֆուլ ա լցած, հա։ Այո։ Ֆուլ լցած։ 250 դրամ է, ամեն ինչից ունենք ձեր ցավը տան։ Դե գնանք հեսա մի հատ է կարմիր բաներից ցույց տանք մեր։ Ժորժ ջան, բա այդ քո քաղաքական հայացքները դեպի ուր են սևեռված ախպերս։ Հա։ Մ Ա Շ Ց Հ, մեռնեմ կյանք։ Այդ ինչ է նշանակում։ Շեբեն։ Ցեմենտ ավազ, հա։ Իդեալական շլակները 250 դրամ։ Այսի կռիշի համար է, չէ՞։ Հա, տրակում է ախպեր։ Հա, լավ պոլնի լցրել ես։ Էս էլ ավազն է, էլի ախպեր։ Էս ինչ քան է։ Տրակում։ 250։ Այս ինչ լավ գներ ես դրել ախպեր։ Ստե ինչ կա։ Սպիտակ ավազ։ Պերլիտ են ասում կեսը ախպերս սրա։ Հա։ Էլի տրակում է, 250 ախպեր։ Բազատի փոշու հեյրը անիծել եմ բացելուց, բայց դե ոչինչ, կլցենք ախպեր։ Նորից հետ պիտի լցենք մեշոկները։ Շուռ ա եկել, էլի շատ աշկեր կան վրեքներս։ Բրատ, դե ինչ անում ես, խերով լինի, քեզ ամենալավը, ապրես։